Թուրքիան շարունակում է սատարել Ուկրաինայի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը եւ չի ճանաչելու Ղրիմի բռնակցումը։ Հայտարարել է Թուրքիայի նախագահը ՆԱՏՕ-ի առաջնորդների գագաթնաժողովից հետո կայացած ասուլիսում։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև պատերազմի անհապաղ դադարեցման համար Թուրքիան աշխատում է կողմերի հետ, հետևում բանակցություններին եւ ջանքեր գործադրում դրանց նպաստելու համար։ Gerek Sayın Putin'le gerek Sayın Zelenski'yle görüşmelerimizi Մենք շարունակելու ենք քննարկումները եւ Պուտինի եւ Զելենսկու հետ եւ մեր ջանքերը ուղղված են երկու առաջնորդների հանդիպան միջոցով խաղաղության մթնոլորտի ձևավորմանը։ Özellikle de bir barış atmosferini oluşturmak Այսօր Բրյուսելից վերադարձի ճանապարհին Էրդողանը լրագրողներին ասել է, թե գագաթնաժողովի ընթացքում ունեցած հանդիպումների շուրջ քննարկումներ է ունենալու Ուկրաինայի եւ Ռուսաստանի նախագահների հետ։ Նախ այսօր խոսելու է Վլադիմիր Զելենսկու, իսկ առաջիկա օրերին Վլադիմիր Պուտինի հետ։ Ամփոփելով նախորդային Ուկրաինայի հարցով Բրյուսելում կայացած ՆԱՏՕ-ի անդամ երկրների առաջնորդների արտահերթ հավաքը Թուրքիայի նախագահը ասել էր, թե գագաթնաժողովում ընդունված որոշումները միտված են Հյուսիսատլանտյան դաշինքի զսպման եւ պաշտպանական մեխանիզմների ամրապնդմանը։ Կրկին ընդգծեցինք, որ դաշինքը Ռուսաստանի կամ որևէ այլ երրորդ երկրի համար վտանգ ներկայացնող մեխանիզմի մեջ ընդգրկված չէ։ Այսօր Թուրքիայի ղեկավարը անդրադարձել է նաև շրջանառվող լուրերին, թե Անկարան մտադիր է Միացյալ Նահանգների կամ ՆԱՏՕ-ի ճնշման տակ հրաժարվել ռուսական հակաօդային պաշտպանական S-400 համակարգերից և պատրաստվում է դրանք փոխանցել Կիևին։ Էրդողանը ընդգծել է, որ այս համակարգերը իրենց սեփականությունն են և S-400-ների հետ կապված հարցը փակված է։ Թայիփ Էրդողանը երեկվա ասուլիսի ժամանակ նաև խոսել էր թուրքական ռազմական արդյունաբերության նկատմամբ ամերիկյան պատժամիջոցներից։ Թուրք սովումա սանայի ուրիններինին բաշարիլարը օրտալայեքեն Bu alanda karşılaştığımız engellemelerin Երբ ակնհայտ են թուրքական ռազմական արդյունաբերության հաջողությունները, այս ոլորտում մեր հանդիպած արգելքները ոչ մի խելամիտ պատճառաբանություն չունեն։ Մեր համատեղ շահից է բխում, որպեսզի մեր որոշ դաշնակիցները արդեն չեղարկեն մեր ռազմաարդյունաբերության առաջ դրված սահմանափակումները։ Դաշնակիցների միջև թաքունտ է ակնհայտ ըմբարգոները, ոչ թե չպետք է լինեն, այլ նման հարց առհասարակ չպետք է քննարկվի, օրակարգվի։ Հատա գյունդեմե դահի գելմեմեսի 2019 թվականին, երբ Թուրքիան Ռուսաստանից գնեց S-400 հակաօդային պաշտպանության համակարգերը, Միացյալ Նահանգները որոշեց դուրս թողնել Թուրքիային ամերիկյան F-35 գործանիշների ծրագրից, ինչպես նաև պատժամիջոցներ սահմանեց թուրքական ռազմաարդյունաբերության նկատմամբ։ Փոխհատուցում ստանալու ակնկալիքով Անկարան դիմել էր Վաշինգտոնին 40 միավոր F-16 գործանիշ գնելու, ինչպես նաև իր ունեցած մոտ 80 ամերիկյան գործանիշներ արդիականացնելու համար։ Ինքնաթիռում պատասխանելով F-16-ի հնարավոր գործարքի մասին հարցին Էրդողանը հայտնել է, թե Բայդենն իրեն ասել է, որ կոնգրեսին կներկայացնի իր դրական կարծիքը ու այս հարցում հետևողական կլինի։ Ակնկալվում էր, որ Բրյուսելում Թուրքիայի և Միացյալ Նահանգների նախագահները առիթ էին ունենալու քննարկել թուրք-ամերիկյան հարաբերությունների կնճռոտ հարցերը, սակայն Էրդողան-Բայդեն հանդիպումը այդպես էլ չկայացավ։ Անկարայից և Վաշինգտոնից այս մասին որևէ հայտարարություն դեռ չի հնչել։ Փոխարենը Էրդողանը հանդիպել էր ՆԱՏՕ-ի անդամ մյուս երկրների ղեկավարներին, Ֆրանսիայի նախագահ Էմանյուել Մակրոնի հետ զրույցում եւս գլխավոր թեման Ուկրաինայում տիրող իրավիճակներ եղել։ Մակրոնը Էրդողանին ասել էր, որ ռուս-ուկրաինական պատերազմի հեռանկարի հարցում համակարծիք են, այդ հակամարտությունը կարճ ժամանակում չի հանգուցալուծվելու։ Երկու նախագահները պայմանավորվել են ռազմական գործողություններից մեծապես տուժած ուկրաինական Մարիուպոլ քաղաքում համատեղ հումանիտար օպերացիա անցկացնել։ Թուրքիայի նախագահը Բրյուսելում հանդիպումներ էր ունեցել նաև Մեծ Բրիտանիայի, Իտալիայի, Էստոնիայի առաջնորդների հետ։